Հունվարի 9-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությանն է փոխանցվել բարձրավոլտ էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության տնօրինության կողմից չարաշահումներ և յուրացումներ կատարելու վերաբերյալ կառավարությանը հասցեագրված դիմումը։ Դիմումի կապակցությամբ նախապատրաստված նյութերով պարզվել է, որ ընկերության տնօրենի 2018 թվականի մարտի 16-ի հրամանով նախատեսվել է ապամոնտաժել և պահեստավորել նորադուս և լիճք օդային գծերի որոշ հենարաների հաղորդալ արերն ու ճոպանները, սակայն ապամոնտաժումից հետո ընկերության պաշտոնատար անձինք, օգտագործելով իրենց պաշտոնեական դիրքը, ապամոնտաժված նյութերը սահմանված կարգով գույքագրելու և պահեստավորելու փոխարեն յուրացրել են դրանք։ Արդյունքում հափշտակվել է 47 միլիոն դրամի 24372 մետր հաղորդալար։ Մարտի 14-ին հարուցվել է քրեական գործ պաշտոնեական դիրքը օգտագործելով խոշոր չափերի յուրացում կատարելու դեպքի արդիվ և ուղարկվել նախաքնության։ Քնությունը շարունակվում է։